Harpora vortun Surp hakun amen. Ahagin qarutay mei mer yeghbayraktsuna es dalinch es pokri kota vor yevumei 10 or 10 or 10-its mi kich aver yev amen or avatmei tses hamar yev yes gitem vor chatere tavatmei nayev mes hamar vor entegein vorpisi astvas paralovi mer amen gortsi mej yev astvas paralovets yev parkem talis astun vor aisor tser mej em yev qarogen miasin astso khoske kartsal Surp hoki zayne lsel yev tesnel inch a uzum mer ter astvatsa mezanits Երկեցինք որ Հիսուսը մրսում էր մսուրի մեջ իսկ այսօր մեր եկեղեցին կարդում է 3 հատված Աստվածաշնչից հատվածներից մեկը Եբրայցիների 4-րդ գլխում է դրված որ կարդում է այսօր մեր եկեղեցին որպես ճաշի ընթերցված 4-րդ գլուխ 16-ից 5-ի 10-ը եւ այդտեղ մնացած բաների հետ միաժամանակ որ նկարագրում է Քրիստոսի պաշտոնը Սուրբ Պողոս Առաքյալը Եբրայցիներին ուղված իր թղթում ասում է որ նա մարդկանց նման չէր եւ մարդկանց նման քահանայապետ չէր այլ Մելքիսեդեկի կարգի պես է այս բոլոր բաների մեջ խոսելով մի հետաքրքիր բան է ասում Պողոս Առաքյալը որ կուզենայի միասին լսենք ասում է իր մարմնի օրերին սաստիկ աղաղակելով ու արցունքով աղոտ եւ աղաչանք մատուցվեց նրան ով կարող է իրեն ազատել մահից եւ լսվեց իր երկուղացության համար թեև ինքը որդի էր բայց իր չարչարանքների միջոցով հնազանդություն սովորեց եւ կատարյալ դառնալով բոլոր իրեն հնազանդողներին ավիտենական փրկության հեղինակը դարձավ ասում է որ ինքը որդի էր բայց իր չարչարանքների միջոցով հնազանդություն սովորեց ի՞նչ է սա նշանակում ինչ է նշանակում Քրիստոսը սովորեց հնազանդություն միթե Քրիստոսը միշտ հնազանդ չէր իր օրը եւ ինչ կարիք ուներ ինքը ինչ որ բան սովորեր ինչ որ բանից այստեղ Պողոս Առաքյալը մեզ հիշեցնում է որ Քրիստոսը կատարյալ մարդ էր ինքը կատարյալ մարդ դարձավ եւ այն բաները որ Աստված երբեք չունի ինքը սկսեց ունենալ օրինակ ասեցինք մրսում էր չէ Աստված կարող է մրսի ինչպես մրսելու զգացողությունն ունենա կամ սովի զգացողությունն ունենա կամ հոգնածության սա Աստված այս բաների բնությունից վեր էակա բայց Հիսուսը մարդ դառնալով սկսեց այսպիսի բաներ զգալ չէ մենք տեսնում ենք որ ինքը քաղցած էր այսպես հոգնած էր եւ այստեղ տեսնում ենք որ ինքը որ հնարավոր չէ Աստված չի կարա չարչարվի Աստված չի կարա տարապի որտեղ Աստված է Հիսուսը մարդ լինելով այս համնել առավ տարապանքի չարչարանքի խաչի տարապանքի եւ այսպես ինքը այս կարծես այս բանի մեջով անցնելուց հասկացավ որպես մարդ ինչ է սա նշանակում եւ ինքը ովքեր հիմա հնազանդվում են իրեն մեզ բոլոր մեր այս մեղքերի միջոցով եղած մեղքերի պատճառով եղած այս չարչարանքներից կարողանում է ազատվել նաեւ ասում է կատարյալ եղավ իր հնազանդության մեջ Ես մտածում եմ մարդը ինչպես կարա կատարյալ հնազանդվի Աստծուն եւ ինչքան է այդ հնազանդության չափը որպեսզի մենք ասենք որ վերջանից ավել չենք կարող հնազանդվել եթե մենք նայենք Աստծուն որը հավիտենական է եւ անսահման է մեր խոնարհությունն էլ մեր հնազանդությունն էլ չափու սահման բնականաբար չի ունենա ինչքան էլ խոնարհ լինենք Աստված որ հավիտենական եւ անսահման է մենք անսահման հավիտենական դեռ խոնարհվելու տեղ ունենք Եթե մենք ինչ որտեղ խոնարհվում ենք եւ հնազանդ ենք Աստծուն, մենք մեզ լավ ենք զգում եւ ճիշտ ենք անում, իշքան հնազանդվենք, այնքան լավ կզգանք, բայց հիշենք, որ Աստված անսահման եւ հավիտենական է։ Մենք դեռևս անսահման խոնարհվելու տեղ ունենք։ Մենք դեռևս հավիտյան խոնարհվելու տեղ ունենք։ Եվ տեսնում ենք, որ այս երկրի վրա այս մեր ֆիզիկական մարմնի մեջ, մեր ֆիզիկական ուրեմն չափերի մեջ մենք կարող ենք կատարյալ հնազանդվել Աստծուն այնքանով որ կատարելապես մեր կամքը հանձնենք Աստծո կամքին կատարելապես մեր կամքը չկատարենք այլ կատարենք Աստծո կամքը ամենամեծ բաների մեջ ամենափոքր բաների մեջ եթե մենք Աստծո կամքը կատարենք մենք կատարյալ հնազանդ կլինենք եւ կատարյալ խոնարհ կլինենք Աստծուն դրա համար
Հովհաս Առաքյալը խոսում է Հիսուսի մասին որպես օրինակ կատարյալ խոնարհության, կատարյալ հնազանդության, որպեսզի մենք էլ սովորենք մեր վարդապետից, մեր տիեզերական ուսուցչից, Տեր Հիսուս Քրիստոսից կատարյալ խոնարհություն եւ կատարյալ հնազանդություն։ Հայերիս մեկը մի հետաքրքիր բանաձև է տալիս է սպանի հետ կապված։ Տարիներ առաջ, երբ որ կարդացի իրագիրքը, շատ զարմացա։ Ասում է, ուզում ես միշտ քո կամքը կատարես։ Մարդիկ ընդհանրապես ուզում են իրենց կամքը լինի, չէ՞։ Ինչի՞ մեր մեջ վիճաբանություններ։ Ես ասում եմ, ես բանը բերեք դնենք ստեղ։ Լևոնը ասում է, չէ, բերեք դնենք ստեղ։ Ու տենց վիճում ենք, ասում ենք, չէ, ստեղ որ լինի, ես իմ արգումենտներն եմ բերում, փաստակներն եմ բերում, ինքը իրա, եւ վիճում ենք, եւ ամեն մեկս ուզում ենք մեր կամքը կատարվի։ Եվ այսպես բաներ, ով որ եթե փոքր է, եթե եական, չի, վիճաբանության չի վերածում։ Եթե եական բան, ական, ասենք մեր հպարտությունը ցույց չի տալի, այս բանը վիճաբանության ա վերածում, եւ անթափ մարդը էգոիստ լինելով իրայությամբ ուզում է իր կամքը կատարվի, բոլորին ուզում է իր կամքը պարտադրի։ Սա այսպես է, բոլորը ստեղ նստածներս եւ կանգնածներս այսպիսի մարդիկ են, մենք էգոիստ ենք, ուզում ենք մեր ուզածը լինի։ Դրա համար մեր կանանց հետ վիճում ենք, կանայք մեր հետ են վիճում, մեր երեխիքի հետ ենք վիճում, երեխեքը մեզ չեն կարողանում հնազանդվել, որտեղ ուզում են իրաց կամքը լինի։ Եվ այս հայրը հետաքրքիր բան էր խորհուրդ տալիս հավատացյալ քրիստոնյաներին, ասում է, եթե դու ուզում ես միշտ քո կամքը կատարվի, եւ մենք ուզում ենք միշտ քո կամքը կատարվի, միշտ իմ կամքը կատարվի, ասում է, հրաժարվի ընդհանրապես քո կամքից։ Եթե դու կամք չունենաս, ինչ որ կատարվի, քո կամքը կլինի։ Հետաքրքիր բան է, չէ՞։ Եթե ես կամք չունենամ, ինչ որ կատարվի, իմ կամքը կլինի, որտեղ կոնկրետ կամք ես չունեմ։ Եվ այսպես, սա այսինքն ոչ թե ինքը այսպես օթի մեջ բան էր ասում, այլ սա նշանակում էր, ինքը բացատրում էր, մենք եթե մեր կամքը ազնենք Աստծո կամքին, մենք կամք չունենանք, ամեն բան Աստծո կամքով լինի, ամեն բան իմ կամքով էլ կլինի։ Եվ Աստված այսպես ասում, որ ամեն բանում մեր կամքը մենք մի կողմ դնենք, հնազանդվենք Աստծո կամքին, եւ սա այս երկրի վրա կատարյալ խոնարհության բանա, որը մեզ ցույց տվեց մեր Տեր Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Ինքը ոչ մի բան չեր անում Իրանից, ամեն բան Աստծո կամքով եւ հոր Աստծո, ուրեմն թերադրանքով էր կատարում։ Եսայի մարգարեության մեջ այսօրվա հատվածի մեջ, որ կարդում է եկեղեցին, այսպեսի մի հետաքրքիր բան է ասում։ Տեր Աստվածը Իսրայել ժողովրդին. «Արդ, ում եք նմանացնում Աստծուն, կամ ում հետ եք համեմատում նրան»։ Այս վերջերս մենք կարդում ենք ծննդոց գիրքը եւ կարդում ենք Աբրահամի պատմությունը։ Եվ երբ որ կարդացինք Աբրահամի պատմությունը եւ տեսանք ամենասկիզբը, որ Աստված խոսեց իր հետ, մի բան ասեց, ասես թող ինչ որ ունես չունես այդ երկրում, այդ քաղաքում, որ խառանում էր ինքը բնակվում, ինչ ունես չունես թող, նույնիսկ քո հարազատներին, քո բարեկամներին դուրս արի, որպեսզի ես գնաս այնտեղ, որտեղ ես եմ քեզ ասելու։ Եվ կարդում ենք, որ Աբրահամը կատարելապես հնազանդվեց Աստծո կամքին, եւ չիմանալով ուր է գնում, չիմանալով Աստված ինչի է իրան առաջնորդում, թողեց իր սովորական կյանքը, եւ ինքը արդեն մեծահասակ մարդ է, 75 տարեկան էր, չէ՞, կարծում որ կարծեցի, 75 տարեկան մեծահասակ մարդը արդեն, այսինքն այդ հարմարված կյանքին, արդեն այսպես նստակյաց, այսպես կյանք վարող մարդը, եւ ուներ տուն, ուներ բարեկամներ, ուներ աղախիններ, ծառաներ եւ այլն, այս մարդը թողում է ամեն բան, մի իր այդ տնով դուրս է գալիս եւ այդ գնում է դեպի անապատ, դեպի միտեղ, որտեղ Աստված բան չեր արել, կոնկրետ չեր ասել, ասում էր, գնա, ես քեզ կասեմ, ուր ես գնալու։ Եվ մենք սովորեցինք Աբրահամից, որ ինքը սկսեց սովորել Աստծուց, Աստված սկսեց իրեն սովորացնել կատարյալ հնազանդություն, կատարյալ հնազանդություն։ Իրա ամենա, եւ այսպես կարդում ենք տարբեր այսպես իրա ճանապարհորդությունների մեջ, ոնց Աստված իրան հայտնվում, ինչ խոստումներ է տալիս, ինչ օրհնություններ է տալիս, բայց Աբրահամը որպես մեզ հավատի հայր, մեզ սովորեցնում է, որ եթե մենք ուզում ենք քրիստոնեական կյանք սկսել, կամ եթե սկսել ենք եւ ուզում ենք քրիստոնեական մեր կյանքը շարունակել, մենք պետք է կարողանանք հրաժարվել։ Քրիստոնեական կյանքը սկսվում է հրաժարվելուց։ Մենք միշտ հրաժարվում ենք ինչ որ մի բանից Քրիստոսի խաթեր։ Այսպես է սկսվում մեր քրիստոնեական կյանքը։ Եվ եթե մենք ուզում ենք շարունակվի մեր հոգեոր կյանքը, մենք պետք է կարողանանք հրաժարվել։ Մենք պետք է
պարզ մարդիկ դառնանք։ Մենք շատ բարդ մարդ ենք։ Մարդը այստեղ կարդացինք, ասում է, դուք ում եք ինձ նմանացնում, չէ՞, Տեր Աստվածը։ Ում եք նմանացնում։ Մենք ինչ որ պատկերացումներ ունենք ինչ որ, բայց Աստված նարեկացի մեր վարդապետ դա ասում է, Աստված պարզ Աստված է։ Ինչ ասա նշանակում։ Ինչ ասա նշանակում։ Ոնց է որ Աստված պարզ է։ Մենք ասում ենք անբաժանելի եւ միասնական Սուրբ Երրորդություն, չէ՞։ Այդպես չի։ Եթե Սուրբ Երրորդությունն է, բայց անբաժանելի է եւ միասնականն է, բաժանվում է ընդհանրապես բարդ բանը, բարդ միացությունը, բարդ բնությունը, չէ՞։ Եվ այս բնության մեջ են ասես, ճիշտ Աստված բնություն չի, Աստված բնությունից բարձր եղող մի բան է, բայց մենք մեր այս բնական բանով կարող ենք պատկերացնել մոտավորապես, ինչքան որ կարող ենք պատկերացնել։ Եվ մենք մարդ լինելով բարդ ենք, մենք միատար չենք, մենք բաժանելի ենք, օրինակ որ մենք մահանում ենք, մեր հոգին մեր մարմնից բաժանվում է, չէ՞։ Մենք բարձ, այսինքն ստեղծագործություն ենք, Աստված պարզ է, ինքը անբաժանելի է եւ միասնական է, հնարավոր չի Աստուն մասնատել, բաժանել եւ այլն։ Եվ Աստված ուզում է, որ մենք իրան նմանվենք։ Երբ որ Ադամին ստեղծեց, անուն դրեց Ադամին, չէ՞, իր անունը ի՞նչ էր, մարդ, հետո որ բարձրացավ կյանքը, չէ՞, այդ մարդը դարավ թագավոր, քահանա, անուններ դրին, չէ՞, բարձանում է կյանքը, այս պարզությունից իշխան, ծառա, այլ ինչ, երկիչ, քարոզիչ, հա՞։ Եվ մենք մարդը սկսում է իր կյանքը բարթացնել ու բարթացնել, բայց Աստված ուզում է, որ Աստված երբ որ մեզ նայում է, ուզում է մարդ տեսնի, մարդ։ Իր համար կապ չունի, դու քարոզիչ ես, երկիչ ես, հավաքարար ես, ինչ գիտեք, թագավոր ես, նախարար ես, ինքը ուզում է մարդ տեսնի, մարդ։ Իսկ որպեսզի ես մարդ դառնամ, պետք է այդ բաներից հրաժարվեմ։ Գոնե Աստծո մոտ կանգնելուց, չէ՞, փարիսեցու նման չկանգնեմ, այսօր փարիսեցու եւ մաքսավորի առակներ ա կարծում եկեղեցին, հաջորդ ընթերցանությունը սա է, փարիսեցու նման չկանգնեմ, ասեմ, ես փարիսեցի եմ, ես օրենքի վարդապետ եմ, ես գիտնական եմ, Աստված մարդ ա ուզում տեսնի առաջը, պարս, պարս, մենք պետք ա սովորենք պարզություն, պետք ա սովորենք պարս դինել Աստծո առաջ, մենք չենք կարողանում, մեզանից առաջ մենք բրդում ենք մեր գործերը, մեր պաշտոնները, մեր դիրքը եկեղեցու մեջ, մեր դիրքը ըստ մեր մտքի, միշտ հիշում ենք ինչ-որ մեկին, որը ավելի ցածր դիրքում է, քան թե մենք մեր կարծիքով իհարկե։ Եվ այսպես մենք բարձրացնում ենք մեր կյանքը։ Եվ այս աշխարհի մեջ մարդիկ ամեն բան արել են, որպեսզի իրենց կյանքը բարձրացնեն եւ ավելի ու ավելի բարձրացնում են։ Քանի գնում է, ավելի ճոխանում են, այս շատանում են այս բաները եւ մարդիկ ավելի ու ավելի, ուրեմն, բարձությունների մեջ են մտնում։ Եվ սա խանգարում է։ Եվ այն ժամանակ էլ իր չափով այս քաղաքակրթությունը կար այդ երկրում, որտեղ որ Աբրահամը ապրում էր եւ Աստված այցելեց նրան եւ ասեց՝ դուրս արի դից։ Դուրս արի դից։ Ինքը չէր կարա դրա մեջ Աստծուն պաշտեր։ Կամ կպաշտեր շատ տկար ձևով։ Եթե ինքն էլ պաշտեր իր սերունդները կկորցնեին Աստծուն, որտեւ խճճված, բարդ, քաղաքակիրթ այսպես վիճակների մեջ էին ապրում։ Եվ մենք երբ որ այսօր կանգնում ենք աղոթքի, հիմա հիշեք, երբ որ դուք աղոթում եք, ինչ կարողանում եք Աստծո հետ պարզ աղոթել, թե հիշում եք ֆիլմից ինչ որ հատված, թե ձեր միտքը գնում է Եսի մուր։ Սա էս բանն է, գիտեք, մեր մեջ, այո, այո, սա էս մեր բարդությունն է, որ ես չեմ կարողանում պարզ կանգնել եւ ասել Տեր Աստված, ողորմին ինձ մեղավորիս, ոնց որ մաքսավորներ։ Ինքներ պաշտում ուներ, մաքսավոր մարդ էր, լիքը փող ուներ, չէ՞, բայց չկանգնեց եւ որպես մեղավոր մեկը, որպես մի մեղավոր մարդ կանգնեց ուրեմն սրարջ։ Եվ Ադամը կոչվում էր մարդ, Եվաներ էր կոչվում Ադամը որպես մարդ, բայց երբ որ մեղ գործեցին, բարթացրեցին իրաց կյանքը, արդեն մեկը ամուսին դարավ, մեկը կին դարավ, չէ՞, արդեն ինչ-որ պաշտոններ ստեղծվեց, հետո այսպես բարթացավ, բարթացավ ու բարթացավ կյանքը, բայց Աստված միշտ ուզում է մարդ տեսնի, ուզում է, երբ որ մենք կանգնում ենք իր առջև, իր համար կապ չունի, այս մարդը թագավոր է, քահանա է, ինչ է, իր համար կապ ունի, որ ինքը մարդ լինի, մարդ եւ Աստված այս հարաբերությունն է։ Եվ Հիսուսը չեկա, որ քահանաներին փրկի, Հիսուսը չեկա, որ թագավորներին փրկի, Հիսուսը չեկա, որ ստրուկներին փրկի, Հիսուսն եկա, որ մարդուն փրկի, չէ՞, մարդուն։ Եվ սա է մեր բանը, այսինքն մենք պետք է կարողանանք հրաժարվել մեր պաշտոններից, մեր գաղափարներից, ամեն մեր ունեցվածքից, ամեն ինչից, ինչը որ խանգարում է ինձ մարդ, որպես մարդ կանգնել Աստծուած, ինչը որ ինձ խանգարում է, որ ես Քրիստոսը իմ մեջ թագավորությունը տարածի, ես պետք է կարողանամ հրաժարվել։ Եթե չհրաժարվեցիր, սիրելի քույր,
cam serii echipar. Iată ce caravanța rajarvețir, rajarvel, astăzi ha caurisiune ce cară. Tarat fiș cum ești. E formă, iar echipan sunt vom mai scam te vende. Nu mă tu meți anuma, în ce anum, caravanța meți astăzi nu înce. De pat care ați rec, eli asume, astăzi șat aveli verea, când se merg pat care ați sunere, bați mes tu ilat ali. Meres arulia, chiar că pat care ați ne sur, pochin, costărti meci, ai sus să-ți învela costărti meci. Ișcam te restăve, etcanum comuna. Bați ori încă meți anuma, ești ames. Tehcica, cam iram pe tișe părteng dus, cam el merg meci, banele vor hangar mai iram meți anap, tișe părteng dus, este și. Este sa, șat parza. Eu merg pe că miști gânahateng, miști ciști gânahateng, hrelații gânahateng, vor astot ha cavoluțiune sur pochin, miști aveli care vor ամեն ինչից, որ իմ սրտի մեջ կա, ավելի կարևոր է։ Ինչ որ իմ սրտի մեջ կա, ինչ որ ես գուրգուրում եմ, պայպայում եմ, ես չեմ խոսում հիմա մեղքերի մասին, նախանձի մասին, չարության մասին, ատելության մասին, ես բաները մենք իսպարպտի ոչնչացնենք մեր մեջից, ես սրանց մասին չեմ խոսում, ես խոսում եմ բաների մասին, որ մեզ թվում է լավ է, միգուցե իրոք լավ է, բայց եթե այդ բանը խանգարում է ինձ աստծուն աստծո թագավորությունը տարածելու, ես պետք է կարողանամ Ինչից հրաժարվեց Աբրահամը, իր ունեցվածքից, իր դիրքից այդ քաղաքի մեջ, դուրս եկավ, գնաց մի քոչվոր կյանք ապրելու, որտեղ որը լի էր ամեն տեսակի դժվարություններից, ամեն տեսակի դժվարություններով, լի էր ամեն տեսակի վտանգներով, և ինքը վտանգների մեջից անցավ, դժվարությունների մեջից անցավ, այս ամեն ինչը հանձն առավ Աստծո համար, Աստծո խոստումի համար, և այդ խոստումը վերջապես կատարվեց, վերջապես ինքը ունեցավ մեկը, որին պետքա հանձներ, թե իր ունեցվածքը, թե մասնավորապես ամենակարևոր բանը, իր հավատը ճշմարիտ Աստծո հանդեպ։ Ինքը պետք է հանձներ այդ որդուն, Իսահակին, որը պետք է փոխանցեր, չէ՞, այս հավատը և ճշմարիտ Աստծո հանդեպ հավատը մարդկության մեջ, մենակ Աբրահամն էր պահում, և իր սերունդը պետք է պահեր այս հավատը։ Եվ հիմա Տեր Աստվածը գալիս է և ի՞նչ է պահանջում։ Ասում է, քո որդուն սպանիր, հա, զոհիր ինձ համար։ Եվ տեսնում ենք, որ Աբրահամը զոհում է իր որդուն Աստծո համար։ Ամենահանկարժեք բանը զոհում է Աստծո համար։ Պետք է, և սա մեր կյանքի բանաձևն է, մենք պետք է կարողանանք մեր հանկարժեք բաները զոհել Աստծո համար։ Եթե չզոհեցինք, Աստված չի կարա այցելի և որդնի այնպես, ինչպես Աբրահամին օրհնեց, չի կարող, և Աստված շատ հետաքրքիր էությունը, ասում է, ում եք նմանացնում ինձ, ում հետ եք համեմատում ինձ, ում հետ եք համեմատում, ինչի է Աստված, երբ որ ես մի իշխանություն եմ ունենում, և բավականին խելք եմ ունենում այդ բանը անելու, ես անում եմ, չեմ զանգում Անուշին, հարցնեմ, Անուշ, ինչ ես կարծում, ես իմ կոշիկը սենց մաքրեմ, թե նենց, որտև այդ կան խելք ունեմ, ոնց մաքրեմ իմ կոշիկը, չէ, և շորնել ունեմ, կոշիկնել ունեմ, բայց Աստված միշտ հարցնում է, Աստված միշտ ուզում է համագործակցի մարդու հետ, Աստված չէր կարա առանց Աբրահամին հարցնելու զավակտար կամ զավակին վերցներ, Աստված չէր կարա առանց նինվեցիներին զգուշացնելու այդ քաղաքը ոչնչացներ, կամ Սոդոմ Գոմորը չէր կարա ոչնչացներ առանց հրեշտակ ուղարկելու, Աստված միշտ ուզում է համագործակցի մարդու հետ, Աստված մարդուն հարգում սիրում է, չգիտեմ խի, բայց հարգում և սիրում է։ Եվ Աստված ցանկացած հավատի հերոս նայեք, Մովսեսի հետ, Մովսեսին ասում է գնա Իսրայել, ես բան նրա, Մովսեսին ասում է չէ, չեմ գնա, թող աղբերս գնա, ասում է լավ աղբեր եթե կուղարկեմ, խոսում են, Աստված խոսում է, Դավիթի հետ, ցանկացած մեկի հետ, այսպես Աստված ուզում է համաձայնությունը, մարդու համաձայնությունը, որպեսզի ինքը գործի, չնայած մենք գիտենք, որ Աստված ոչ մեկի կարիքը չունի, ոչ մեկի համաձայնության կարիքը չունի, բայց ինքը միշտ խոսում է սրա հետ։ Եվ ի՞նչ համաձայնություն էր ուզում Աբրահամից Տեր Աստվածը, որ իր որդուն զոհի։ Ասում է, մենք տեսանք, Տեր Աստվածը ասում է, ես տեսա, որ դու կատարյալ վախենում ես ինձանից, այսինքն իմ խաթեր ամեն ինչ պատրաստ է զոհել, նույնիսկ քո միածին որդուն ես պատրաստ զոհել, չէ՞, և սա մեծ վկայություն էր մնացած բոլոր սերունդների համար և այն ազգերի համար, որտեղ Աբրահամը ապրում էր, բայց հոգևոր ինչ խորհուրդ ուներ, ինչ էր Աստված այս բանը պահանջում Աբրահամից, ինչ էր Աստված խոսում Աբրահամի հետ այս թեմայով, ինչ էր առաջարկում Աստված Աբրահամին, ինչ էր ասել, այդ իրաօրհնությունը, այդ սերունդը ինչ էր, որ ասել էր Աբրահամին Աստված, ասել ես քո սերունդով բոլոր ազգերը պիտի օրհնվեն, չէ՞, այսինքն հոգևոր օրհնությունը, հոգևոր խորհուրդը Իսահակի սա էր, որ այս սերնդով պիտի բոլոր ազգերը օրհնվեն, այսինքն Աբրահամի սերնդով, և Աբրահամը
Համաձայնվեց այս օրհնությունը Եվ ինչպես պետք է լինել այս օրհնությունը։ Մենք այսօր Պողոս Առաքյալից սովորած լինելով, մեր եկեղեցուց սովորած լինելով, հասկանում ենք, որ Աբրահամի սերունդ ասելով Սուրբ գիրքը նկատի ունի եւ Աստված նկատի ուներ Տեր Հիսուս Քրիստոսին։ Մենք էսի շատ լավ գիտենք որպես քրիստոնյաներ։ Եվ կարծեմ թե որ կարդում ենք ասում ասում սերունդով, չի ասում սերունդներով։ Սերունդ մեկ հոգու անն է տալիս։ Այսինքն մեկ հոգու անն է տալիս եւ Հիսուսի մասին է խոսքը։ Եվ ինքը երբ որ ոչնչացնում էր Իսահակին, զոհում էր Իսահակին, Աբրահամը ես չգիտեմ այդ երեք օրը ինչ էր մտածում, բայց ինքը հոգևոր մարդ լինելով ինձ թվում է մտածում էր, որ ինքը զոհում էր, ինքը համաձայնվում էր Հիսուսին զոհել, իր սերունդը եղավ Հիսուսին զոհել։ Աստված որ Հիսուսին պետք է զոհաներ մեր բոլորիս համար, Աբրահամի հետ Աբրահամի ցույցությունն է կարծես վերցրեց։ Համաձայնես քո սերունդին զոհեմ, որը Հիսուսն էր լինելու, եւ Աբրահամը զոհեց։ Սա էր մեծագույն խորհուրդը, որ Աստված եւ Աբրահամը խոսած, եւ Աբրահամը համաձայնվեց, որ իր սերունդը եղող Հիսուսը զոհվի իմ ու քո համար։ Եվ Աստված խոսեց եւ ասեց, որ այո, ինձ քո Իսահակ որդին պետք է, վերցրու տար այս ոչխարին զոհի, բայց դու թույլ տվեցիր քո որդին լինող, իմ որդին լինող եւ քո որդին լինող Հիսուս Քրիստոսին ես զոհեմ, ձեր քո համար է, քո որդի Իսահակի համար է եւ քո սերունդի համար է եւ բոլորի համար, ովքեր կհնազանդվեն Աստծուն եւ այսպես։ Եվ սա է, եթե մենք խոսում Աստված մեզ հետ եւ ասում են ինչ-որ բանից հրաժարվում եւ մենք համաձայնվում ենք Աստված եւ զոհ ենք անում, Աստծուն զոհեր պետք չեն։ Աստծուն մեզ է պետք է զոհը, մենք պետք է զոհենք, որպեսզի Աստված կարողանա մեզ օրհնի։ Ինքը չի ուզում զոռովից մեզ բաներ անի, ինքը ուզում է, որ մենք համաձայնվենք։ Աստված ազատության Աստված է, եւ մեզ ազատություն է տվել, որպեսզի մենք ազատորեն վերցնենք իր օրհնությունը, ազատորեն ընտրենք մեր ճանապարհը, սիրով ընտրենք, ուզենալով ընտրենք։ Քանի դեռ երեխա ենք, Աստված մեզ այսպես որոշ պատճիժներով, որոշ այսպես օրհնություններով առաջ խաղացում է տալիս։ Բայց եթե որ մենք հասկանում ենք ով Աստված, երբ որ մենք կարողանում ենք որոշ ընկալել ով Աստված, մենք հասկանում ենք, որ մենք լրիվ կատարյալ նվիրում պետք ունենանք, կատարելապես ամեն ինչից հրաժարվենք, որ ոնց որ մեր հավատի հայ Աբրահամը, նույնիսկ իր ապագա սերունդների, նույնիսկ իր այդ սերունդի, որի միջոցով Աստված պիտի օրհներ ամբողջ աշխարհը, նույնիսկ Աբրահամը համաձայնվեց Իսահակին զոհելով, համաձայնվեց Հիսուսին, որ Աստված Հիսուսին կարա զոհի։ Եվ Հիսուսը կանգնած այսօր կարդացինք Եբրայեցիների թղթում, ասում է Աստուն աղաչում է, որ եթե հնարավոր է այս մահը Իրանից հեռու գնա, չէ՞, բայց ի վերջո ասես թող քո կամքը լինի։ Եթե Հիսուսը հրաժարվել է այս մահվանից, Աստված իրան չէր զոհի։ Հիսուսը ասում է, ես իմ կամքով եմ իմ կյանքը դնում, չէ՞, ես եւ իշխանություն ունեմ։ Աստված իշխանություն էր տվել Հիսուսին իր կյանքը դնելու, եւ Հիսուսը դրեց։ Դժվար էր, նեղություն էր, աղաչում էր Աստծուն, որպեսզի եթե հնարավոր է ուրիշ ձև փրկություն լինել, թող լինի, բայց Աստված ասեց ուրիշ ձև հնարավոր չի, եւ ասեց թող քո կամքը լինի Տեր։ Ինքը Աբրահամի սերունդ լինելով, նաեւ Աստծո միածին որդին լինելով, ամբողջությամբ զոհ արեց, եւ ամենամեծ զոհը, որ Հիսուսը արեց, սա էր, որ մեր բոլորի մեղքերը վերցրեց իր վրա, որտեղ ինքը Սուրբ լինելով, Սուրբ Աստված լինելով եւ Սուրբ մարդ լինելով մեղքը չէր ճանաչում, չգիտեր մեղքն ինչ է։ Ինքը ամեն բան անում էր Աստծո կամքով եւ անմեղ մեկն էր։ Եվ ամբողջ մեղքը վերցրեց մեր վրա եւ ինչ կատարվեց, Աստված երեսը թեքեց։ Աստված երեսը թեքեց եւ ինքը, որ միշտ Աստծո հետ էր, անբաժանելի Սուրբ Երրորդությունը, չգիտենք ինչ կատարվեց, չենք էլ կարա բացատրենք, բայց ասում Աստված իմ, ինչու թողեցիր ինձ։ Եթե ուզում ենք Քրիստոսի աշակերտները լինենք, եթե ուզում ենք Աբրահամի աշակերտները լինենք, պետք է կարողանանք հրաժարվել։ Հրաժարվել լավ բաներից, վատ բաներից, առավել եւս հրաժարվենք մեր գաղափարներից, մեր դիրքերից, մեր մտքերից, մեր ունեցվածքից, երբ որ կանգնում ենք Աստծո առաջ, ծնկեն գալիս Աստծո առաջ պարզ ձևով, մեր հոգին պարզության մեջ, թող ասի Տեր Աստված, ես մեղավոր մարդ եմ, ես մարդ եմ, որպես կանգնել քո առաջ, ես չեմ կանգնել որպես ես ինչ պաշտոնյա կամ ես ինչ քարոզիչ կամ ես ինչ կարևոր մեկը, ես մարդ եմ, կանգնել եմ քո առջև, խնդրում եմ, հրաժարվում եմ ամեն ինչից, ինչքան որ հնարավոր է, ինչքան որ ես կարող եմ քո կամքը կատարեմ, այնքան մինչև որ ամբողջությամբ կարողանամ քո կամքը կատարել։ Թող Աստված օրհնի մեզ, որպեսզի կարողանանք Աբրահամի աշակերտները լինենք,
զավակները ավելի շուտ, որպեսզի կարողանանք Քրիստոսի զավակները լինել, աշակերտները լինել, որպեսզի կարողանանք հրաժարվելով ստանալ այն, ինչ որ Աստված հարմար է գտնում, որ մեզ տա։ Եկեք մենք մեր ամենադժվար բանից, մեր կամքից, մեր կամակորությունից, մեր պնդաճակատությունից մնանք մենք հայրս, կարողանանք հրաժարվել մեր այս համառությունից, և ասենք Տեր Աստված, ամեն բանում թող քո կամքը լինի։ Այդ դեպքում, երբ որ ամեն բանում Աստծո կամքը լինի, ավտոմատ ձևով այսպես դուրս կգա, որ ամեն բանում իմ կամքն է լինում, որտեւ ես կամքիցս հրաժարվեցի, չէ՞, և ինչ որ լինում է իմ հետ, իմ կամքն է լինում, որտեւ Աստված տվել է իմ կամքը Աստծուն։ Ինչ լավ է, տալիս եմ Աստված, ասում ոչ ինչ պետք, ինչ որ տալիս եմ Աստված ընդհակառակը, ամեն բան մեզ է տալիս։ Եվ երբ որ ես ուզում եմ անդրադառնալ, ստիպեմ, որպեսզի իմ կամքը լինի, շատ հաճախ ինձ զորավոր մեկը կստիպի, որ իմ իր կամքը կատարեմ, և այդպես էլ լինում է այս աշխարհում, չէ՞։ Բայց երբ որ ամեն բան տալիս եմ Աստծուն, ով էլ ինչ անի, Աստված է ցույլ տվել, չէ՞, Աստված է ցույլ տվել, և ես ամեն բան հանձնել եմ Աստծու ձեռքը, և ինչ որ կատարվում է իմ հետ, ասում եմ փառք Աստծո այդ բանի համար։ Սուրբ Հովհաննես Ոսկեբերանը շատ տառապանքների մեջով էր անցնում, և ինքը մի հատ հայտնի աղոթք ուներ, որ հետո նշանաբանի նման դառավ եկեղեցու մեջ, ինքն էր ասում էր ամեն բանի համար փառք Աստծո, ինչ որ լինում էր իր հետ, ասում էր ամեն բանի համար փառք Աստծո, միշտ փառք Աստծո, ինքը էս էր ասում այն ամենամեծ տառապանքների մեջ, և երբ որ արդեն իրեն նախսորել էին, և ինքը տեսնում էր Աստված իր հետ խոսել էր, ինքը տեսնում էր, որ պիտի մեռնի, խնդրեց, որպեսզի ծունկի գա աղոթք անի, կարծեմ պատարագ համատացում աղոթք անում, և ծունկի վրա մահանում է, և երբ որ այս զինվորները մոտենում են և տեսնում են, խոսում է ինքը, արդեն մեռնում է և խոսում է, և մոտենում են լսելու, ինչ է խոսում այս մարդը մեռնելուց առաջ, էլ ինչ ազում Աստծո, դե մեռնում է մարդը, մոտենում են, ականջ են դնում, լսում են, ասում ամեն բանի համար փառք Աստծո, ես ռուսեն եմ կարդացել, «Սլավա Բոգу за всё», իմ այդ ինչ գիտեմ հայերեն ոնց, ամեն բանի համար փառք Աստծո, ամեն բանի համար փառք Աստծո, և այսպես ասելով մեռնում է։ Իսկ այդ ժամանակ ինքը տառապած, չարչարված, նկված, աքսորյալ մի հատ վիճակում էր և մեռնում էր, և ասում է փառք Աստծո, որտև ինքը իր կյանքը ամբողջովին նվիրել էր Աստծո ձեռքերի մեջ, ինչ որ կատարվում էր իր հետ, ինքը գիտեր Աստված առնում, նույնիսկ վատ բաները, նույնիսկ չար բաները, որ մարդիկ չար են համարում, վատ են համարում, ինքը հանձնել էր, և ամեն բանի համար փառք էր տալիս Աստծուն, և սա կեղծավորություն չի, կեղծավորություն չի, որտեղ մահվան պահին մարդը չի կարա կեղծավորություն, ինքը անկեղծ Աստծուն ասում էր փառք Աստծուն, և ես ուզում եմ, որ մենք էլ փառք Աստծուն ասենք ամեն բանի համար, ժողովուրդը խոսք ունի, ասում է կսկծու փառք Աստծուն, լսած կրնեք, այսինքն էլ բան չունեմ, ինչ անեմ, սենց եղա, դե լավ ասեմ փառք Աստծուն, ասենք կսկծու փառք Աստծուն թող չլինի, իրոք մեր սրտից ուրախությամբ, առանց կեղծավորությամբ ասենք փառք Աստծո, և եթե սենց ասենք իրոք Աստված կփառավորվի, իրոք Աստված մեր սրտերի մեջ կփառավորվի, իրոք իր թագավորությունը կտարածվի մեր մեջ, և մենք այս փոքրիկ հոտը, Աստծո փոքրիկ հոտը կարող ենք լույս լինել, աղ լինել մեր շրջապատի մեջ։ Վերջի աղոթքը չգիտեմ ով անելու, Լևոն եղբայր, խնդրում ենք, որ աղոթի մեր եկեղեցու համար, մեր ազգի համար, մեր եղբայրակության համար, այստեղից մարդկանց համար կոնկրետ, և ամենակարևորը մեր սիրելի համլետ եղբոր համար, որովհետև մի քիչ էլի առողջությունը վարտացրել է, որպեսզի Աստված այցելություն անի, բժշկի, և մենք բոլորս միասին փառավորենք իր Սուրբ անունը, Սուրբ և անբաժանելի Սուրբ երրորդությունը, Հայրը որդին և Սուրբ Հոգին թող փառավորվեն, ամեն։